Ganze Operation gemacht, ne? Positiv, die macht ich durch die Hospitalisation lassen. Ich möchte Hühner haben, Pullen haben, Hühner lassen, ne? Ich habe es eigentlich für sie ganz vergessen, ne? Aber ich habe eine Hospitalisation lassen, Pumpe, Արդյոք Հայաստանում տեղի ունեցողներ քաղաքական գործընթացները որևէ ազդեցություն կարող են ունենալ տարածաշրջանային զարգացումների վրա, թե ոչ, որովհետև ինչպես երևում է, բոլոր ուժային կենտրոններին էլ ձեռնտու է համենայն դեպս նման հայտարարություններ պարբերաբար հնչում են Հայաստանում խաղաղ, հանդարտ, կայուն ներքաղաքական իրավիճակը։ Արդյոք Հայաստանում ներքաղաքական զարգացումները, մասնավորապես ընդդիմության գործողությունները, որևէ կերպ ազդում են տարածաշրջանային զարգացումների վրա, զստող ազդեցություն ունենում են, թե ոչ, և ինչ պետք է անի ընդդիմությունը, կամ արդյոք հնարավոր է զուգահեռ գործընթաց իշխանության հետ, որևէ ուժային կենտրոնի հետ։ Շնորհակալություն հարցերի համար, ես կարծում եմ, քանի որ երկու հարցը ներքաղաքական պրոցեսներին էին վերաբերում, կարծում եմ, պարոն Զաքարյանը կանդրադառնա այդ հարցերին, և վերջում էլ ես ձեր հարցին կանդրադառնամ և քննարկումը կավարտենք։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Ներքաղաքական մասով ընդդիմության բոլոր ուժերի կոնսոլիդացիան դա միակ ճանապարհն է այսօր իշխանություններին պարտադրելու երկու շատ կարևոր բան. Այն օրակարգը, որը ազգային օրակարգ է, որը դիմադրության շարժումը բարձրացրել է, որը խիստ կարևոր է, այլապես այլ ավելի հիմնավոր և խորն են այն կասկածները, որոնք որ բերում են այս իշխանության դավադիր գործունեության, ըստ որի եթե իշխանությունները չեն ընդունում ազգային օրակարգը, չեն ընդունում Արցախի վերաբերյալ կարևորագույն կենսական խնդիրները բարձրաձայնելը, դիրքորոշում արտահայտելը, չեն ընդունում անվտանգության հետ կապված արտաքին քաղաքական մի շարք խնդիրների հետ կապված, չեն անում համապատասխան հայտարարություններ, ինչը այսօր Հայաստանի հոտ ու ջրի պես պետք է, ապա յուրաքանչյուր նորմալ բանական մարդ իրավունք ունի կասկածելու և բարձրաձայն հայտարարելու, որ այս իշխանությունները Դավաճան իշխանությունները և գործում են Հայաստանի Հանրապետության շահերի դեմ։ Այսօր մենք այդ իրավիճակ ունենք։ Եվ եթե Դավաճան իշխանությունների հետ համագործակցող ընդդիմադիր ուժեր կան, ուրեմն իրանք ընդդիմություն չեն։ Իսկ եթե ընդդիմություն են, ուրեմն անուն Հայաստանի Հանրապետության, անուն Արցախի Հանրապետության պետք է կոնսոլիդացվի։ Միայն նստել սպասել և ասել, որ դե սրանք Դավաճան են, թող ժողովուրդ ինքը որոշի Դավաճան իրան պետք է, թե պետք է, դա բավարարի դրա համար նաև անհրաժեշտ է կոնսոլիդացնել ամբողջ ընդդիմադիր դաշտը և էլ ավելի մեծ ազդեցություն գործել իշխանությունների վրա, կամ իրենք փոխում են իրենց քաղաքականությունը, կամ պետք է հեռանան, քանի որ չեն փոխում կամ չեն կարողանում փոխել, ուրեմն պետք է հեռանան, որովհետև իրենց իշխանության մնալը գործում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դեմ, մեկ տարեկանից սկսած մինչև 100 տարեկան քաղաքացու դեմ, և կապչուն էլ քաղաքացին, խելոքա թե խելոքի, տգետա թե տգետի, հասկանում է քաղաքական զարգացումը թե չի հասկանում, գյուղում ապրում թե քաղաքում ապրում, Նիկոլին սիրում է թե չի սիրում, Նիկոլը բոլորին տանում է դեպի այդպես համազգային եղբայրական քաղաքական սոցիալական մշակութային գերեզմանը։ Եվ սա փաստ է։ Ընդդիմության մասին է խոսում, դեր ընդդիմության կոնսոլիդացիան ինձ անհրաժեշտություն է ստեղծված իրավիճակով։ Դա հնարավոր է դիմադրության շարժման մեծացնելու, դիմադրության շարժման ազդեցությունը ավելի ընդլայնելու, դիմադրության շարժման քաղաքական խոսքը և օրակարգ ընդլայնելու, ինչպես նաև, ինչպես արդեն ասեցի խոսքում, դիմադրություն շարժումը նաև տարածաշրջանային զարգացումներում որպես գործոն դարձնելու հանգամանք։ Այդ ռեսուրսը, այդ պոտենցիալը կա, գոյություն ունի, և ես կարծում եմ, որ ապագայում այդ ուղղությամբ էլ հենց գնալու։ Բայց այստեղ անհրաժեշտ է, որ ընդդիմադիրները բոլորը մեկ միասնական ճակատով հանդեսվեն։ Չլինի ընդդիմություն, որ ասես, ես դիմադրության շարժման հետ չեմ, ես իշխանություններին չեմ սիրում, ես ավելի լավ ընդդիմություն եմ, բայց ոչինչ չեմ ունեմ։ Բարեք ձեր քաղաքական պայքարը,
ցույց տվեք այդ պայքարում ձեր ուղղությունը, թիրախները, մի էլի մի եղեք դիմադրության շարժման։ Բայց իշխանության դեմ պետք է կոնսոլիդացվել հանուն Հայաստանի Հանրապետություն, որտեղ այս իշխանությունները մեր իշխանությունները չեն։